Բանջարեղենի այս կրպակը մոնումենտիների շրջանում հայտնի է որպես Հադրութի խանութ։ Տարածքի բնակիչներն այս կրպակ են գալիս հատկապես թթու գնելու համար։ Տիկին Զարինեի դրած թթուն ասում են շատ համեղ է։ Սա սպիտակ կաղամբելկը դնեմ։ Պատերազմի ընթացքում Հադրութից տեղահանված եւ ընտանիքի հետ այս տարածքում բնակություն հաստատած Զարինե Մայրիկը թթուն պատրաստում է Հադրութիների բաղադրատոմսով։ Տարիներ շարունակ ընտանիքի ու հյուրերի համար թթու դրած Հադրութի կինը չէր պատկերացնում, որ մի օր այն դառնալու է իր ապրուստի միջոցը։ Ճիշտն ասած, առաջի օրերով շատ դժվար է եղել միջև ժողովրդին ծանոթվելը բանը, բայց այս թաղամասում թե ոնց է մեզ սիրով ընդունել, չեմ կարա ասել, ես կյանքում սենց ընդունելություն տեսած չկամ։ Մերի մեզ լավ ընդունել են, թե քանի կանգարից են լսել, որ Ղարաբաղց են գալիս են այստեղից արևտուր են անում։ Սկզբում դրեցի այս փոքր ամաններով, ասացի դե փորձենք տեսնենք, ու այդ տանում են նորից են գալիս, որ տանեն ասում պատրաստ չի, ասում ոչինչ, պատրաստ չի էլի տուր, պատրաստ չի էլի տուր, որոշեցինք ամանները շատացնենք, որպեսզի կարողանանք ժողովրդին բավարարել։ Արցախյան առաջին պատերազմում վիրավորում ստացած ամուսնու երկու զավակների հետ դժվարություններ հաղթահարելով 20 տարվա ընթացքում Աբրահամյանները Հադրութում տուն էին ստեղծել, հետո նաև բիզնեսներ հիմնել։ Հիմա այնտեղ ադրբեջանցիներն են հաստատվել։ Զարինե Մայրիկը հիշում է, սեպտեմբերի 27-ից առաջ մեծ եռուզեռով անքուն գիշերներով պատրաստվում էին իրենց մեծ խանութի բացմանը, չհասցրեցին բացել։ Հիմա իրենց կառուցած խանութի շենքն ադրբեջանցիները վերացել են շտաբի։ Տեսա աղբերը քրոջը ցույց է տալիս, նկարները ցույց տալիս, ինձ ցույց են տալիս, քանի որ ես լաց եմ լինում, թուրքի դրոշը կպցրած, մեծ ավտոները կանգնեցրած խանութն են հավաքում։ Դե ինչ անեմ, ինչ անեմ, հիմա էլ ասում են շտաբ են սարքել թուրքերն։ Զարինե Մայրիկը նախընտրում է պարբերաբար թերթել այս նկարները, որտեղ իրենց անցյալի երջանիկ հիշողություններն են։ Ամեն մարդ իր գույների համապատասխան ինքինչ գույն ուզել է, այդ գույնը դնում ենք։ Մեզ վրա ուղարկում են, մեզ չունենք։ Տիկին Զարինեն հիշում է, թե ինչպես Արցախյան շարժման առաջին տարին հարց եկավ Հադրութ, հետո պատերազմ սկսվեց, Թշնամու պայթյունից տանը մահացավ սկեսրայրը, կռվում վիրավորվեց ամուսինը, իր եղբայրներից մեկն էլ զոհվեց պատերազմում։ Հետ պատերազմյան ծանր տարիներից հետո 2000 թվականին բարեկամներից մեկի օգնությամբ Հադրութում սրճարան բացեցին։ Զարինե Մայրիկն ասում է, օր ու գիշեր աշխատում էին հաջողության հասնելու համար, ստեղծածով էլ նորից ներդրում էին անում, նոր բիզնես ստեղծում ու բոլորը Հադրութում, քանի որ կասկած անգամ չունեին, որ հնարավոր է մի օր ստիպված լինեն լքել հայրենի հողը։ Պատերազմի ժամանակ էլ միջև Հադրութի ընկնելը չէին լքում քաղաքը, որտին ռազմաճակատում էր, դստերը տեղափոխել էին Երևան, իսկ իրենք ամուսիններով մնացել էին Հադրութում ու սպասում էին պատերազմի ավարտին, միջև հոկտեմբերի 8-ը, երբ ստիպված եղան տարհանվել։ Ոչինչ բան չգիտեին, բա որ իմանայինք, լա գոնը մի լուսանկար կվերցնի, գոնը մի ծնդական, գոնը մի բան կվերցնի, ոչինչ բան չէինք իմանում։ Իմանում եք, թե հետ եք դառնալու, ասաք 2-3 օրալի երևի ռմբակոծում են, ինչ մենք միշտ հաղթողի վիճակում ենք եղել, միշտ մեր բանակը հաղթող է եղել, մեր բանակը պարտված չի եղել, մենք պարտված չենք եղել, որ պատկերացնենք, որ պարտվելու ենք։ Տիկին Զարինեն իրենց բոլոր հաճախորդներին ճանաչում էր, շատերը Հադրութի զորամասի ծառայողներն էին։ Ես մի մոմենտ ափսոսում եմ, որ այդ գործը դե բարել, որ եթե բոլոր զոհերին ճանաչում եմ, բոլորի դիմացած եմ դրել, նոր էմի շենքից մի մարդ եկավ, ասում է, որտեղից ես լսել եմ, որ Հադրութից ես, ասում այո Հադրութից, թա տղաս են տեղ անհայտ կորելը, ասում կարակ նկարը ցույց տակ, աննա Նարեկա, ասմա ցույց կտամ, այն մարդը ընդեղ լաս լինում ես տեղ, ասմ նկարը ցույց տու եք, սենց եմ այմ տեսեմ, ճանանչում եմ, ծնված օրը նշել եմ ես, ճանանչում եմ, աննա Նարեկա, հիմա ամեն այդ մարդը ստեղով անցնելի ես, ես հետը մերնում եմ։ Չնամուն թողած տասնամյակների իրենց ստեղծածը հիմա Զարինե Մայրիկի աչքին չի երևում, ավելի կարևոր բան է թողել Հադրութում։ Ափսոսում եմ մեր զոհերի համար, մեկ էլ, որ եղբորս գերեզմանը թողել եմ,